Տիկին Ֆլորա, դուք ուսուցչուհի եք Այո։ գյուղի դպրոցում։ Ինչ եք դասավանդում։ Մաթեմատիկա։ Երեխաները հաճույքով են սովորում մաթեմատիկան։ Մաթեմատիկա առարկան ընդհանրապես երեխաները, որ դժվարանում են, այդքան էլ շատ չեն սիրում։ Հազվագյուտ երեխաներ, որ սիրում են։ Ես էլ չեմ սիրել։ Գիտեմ։ Չէի կարողանում։ Մեծամասնությունը չեն սիրում, դրա համար էլ այդքան հաճույքով չեն ուզում մասնակցեն դասերին։ Բայց ձգտում ենք ամեն ինչ անենք, որպեսզի իրանք ներգրավեն ուսման մեջ եւ մի քիչ առաջ խաղացում լինի։ Իսկ մյուս առարկաների հանդեպ հետաքրքրություն ունեն, գոնե պատմության, օրինակ, գրականության։ Դե որոշ երեխաներ նայած ինչ նախասիրություններ ունեն, այդ նախասիրություններով էլ իրանք աշխատում են։ Ավելի շատ սիրում են համակարգիչը, հեռախոսներով զբաղվեն, քան թե գիրք կարդան, դաս սովորեն, դաս գրեն։ Դուք որպես ճակատենցի երեխաների հետ ամենահաճախ առնչվող մարդկանցից մեկը, իրենց առօրյան ինչպես է անցնում, որ այս գյուղական մթնոլորտից, որ ամեն օր նույն բանը, չէ, նույն բանը, որ մի քիչ հետաքրքիր լինի, ուզենան այս գյուղում ապրեն, սիրեն գյուղը։ Դե որ ասեմ, երեխաների կյանքը միապաղաղներ չի, որ իրանք աշխարհից կտրված են։ Հեռուստացույցը նայում են, հեռախոսներով մտնում են, մտնում են կայքեր, իրանց համապատասխան համացանցից օգտվում են։